pare colorit, iese sër në karaluem asit e sakit zavik, që ishte indzmot mi që qes as të revnere që stacvel kere cik, pa që sovim të zmot kë stacvi. Es të rjesunem na e vashtarake në karac, vore të zes cujten të vel, hi asur kë në karen kësa. Gënatim kjes ambohq procesë cujten talu cës, të inqpes nëk me nga në. Në kharacin hertin, mes petken kunavosh, kanach, jef karmish, kryçner, jef hasarak matit. Խնդրում եմ հասարակ մատիտը շատ թունդ ներկող չլինի, այսքան, գնացինք, երեխեք, նայք, սենց այս անում ենք մայջենու դետրի վրա, որ ինքը հավասար լինի, մայջենու պանից սենց երկու հատով, նայք, նայք ես երկու վանտակ եմ գնացել, իրան երեխեք, ծեսեք, հետո, նայք, էստեղից սպրնում ենք, այ, էսպես սա կալիս այստեղ, իսկ այս կողմում, էլի, այ, այսպես, հետո, այս երկու կողմերը միացնում ենք էսպես իրար, ինձ մոտ մի քիչ գեղեցիկ չստացվեց այս կողմը, ծաղ կողմը, բայց ոչինչ, հետո նայք ինչ ենք անում, հետո, Այդտեղ այսպես մի փոքրիկ այս իրենց գծերի մոտ, նայք, այս իրենց գծերի մոտ մի փոքրիկ եսպիսի նշան ենք անում, նայք, ես արդեն արել եմ, շատ փոքրիկ պիտի լինի, որից էլ կտանենք մեր ծաղիկի գծերը, նայք, ծաղիկի գծերը շատ լայն չեն լինի, այ այսքան, իրանք պետք կլինեն ու, որ ասում եմ տերևները ինձ մոտ չստացվեց, նրա համար, որ նայք, մենք այ այս գծից, պետք է քաշենք այն այսպես, այսպես և այ այսպես, հետո, այսպես և այ այսպես, տեսեք ինձ մոտ ոնց որ նավ լինի, Նավի, բայց ոչ ինչ, հիմա ես կբացեմ իմ գունավոր կարմիշ կրիչը, և կկարմրացնեմ այս մասերը, այս ծաղկի միայն այս քանի մասը, անպայման կարմիշ պիտի լինի, եթե ֆլոմաստեր ունեք, կարող եք ֆլոմով անել, Ահա ես արդեն այստեղ արեցի, հիմա կօգտագործեմ իմ կանաչ կրիչը, անում ենք այս փոքրիկ մասը կանաչ, հետո սրանք ենք անում, Վերջնական ծեսկը, տեսկը ծես մեկ ռոպեի ծույց կտամ։ Խնդրեմ մեր վերջնական տեսկը, տերևները վստահեմ ինձ մոտ նորմալ չեն ստացվել։ Ահա, գունավորել է արդեն դուք կմնացեք, ինչպես կգունավորեք։ Ես վաղը կգցեմ նույնպես աշտարակի գույները, թե ինչպես պետք է նկարենք աշտարակի գույները։ Հաջողություն!